Հրաշալի օր է այսօր, եւ ուզում եմ ձեզ ասել, որ Նիկոլ Փաշինյանը մաֆիան հանել է իմ դեմ։ Հիմա բացատրեմ, թե ոնց։ Նա բազմիցս խոսել է այն մասին, որ դատական համակարգում կա մաֆիա, տիրում է մաֆիա, ինքը պայքարում է այդ մաֆիայի դեմ, եւ հետո դիմել է դատարան, եւ այդ, որ ինքը այդ մաֆիայի դեմ պայքարում է, այդ նույն մաֆիային փաստորեն դիմել է եւ ասում է, որ Էդմոն Մարուքյանից պահանջեք 6 միլիոն դրամ եւ նաեւ ներողություն, եւ հերքում կամ ներողության հրապարակային հնչեցում, չեմ տեսել դեռ հայցադիմումը, չենք ստանում։ Հայցադիմում չունենք, ֆիքսեք, չկա հայցադիմումը, չենք տեսել։ Մամուլից գիտենք դա, որ դա էլ եմ ենթադրում, որ ես իմ ուղիղ եթերում ասել եմ, որ ընտրակեղծիքներ են եղել եւ մեղադրել եմ իրեն, եւ ինքը դրանից վիրավորվել է։ Շատ լավ։ Հիմա գործը դատարանում է, եւ դատավոր Աննա Շիլաջյանը որոշում է կայացրել, այսինքն Նիկոլ Փաշինյանը դիմել է դատարան, խնդրել է, որ բացի այն, որ հայցադիմումը վարույթ ընդունեն, նաեւ հայցի ապահովման միջոց կիրառեն։ Հայցի ապահովման միջոցը բացատրեմ, թե ինչ է։ Օրինակ, մեկը մեկին գումար է պարտք, դիմա դատարան, ասում է՝ գումարս հետ տուր, բայց մինչև դատարանը կքննի, որ գումարը ճիշտ է հետ տալը, թե ճիշտ չի հետ տալը, կամ կա նման պարտք, թե չէ, այդ գումարի չափով ասում է՝ այս պատասխանողի գույքի վրա արգելանք դիր, հաշիվներ, բանկային հաշիվներ, բան, որ հանկարծ նա այդ գումարը չփախցնի, չծախսի, չվատնի, չգիտեմ, ես միշտ չանի, որ անվտանգությունն ապահովի այդ գումարի, մինչև վեճը կլուծվի։ Հիմա Փաշինյանի վեճը իմ հետ կապված վիրավորանքի եւ զրպարտության մասին է, ըստ իրա, ըստ իրա։ Հիմա փողի մասին չի էս վեճը, բայց ինքը փող է ուզում։ Հիմա այս փող ուզող Փաշինյանը, նայ, դատարանից ոչ մի բան չեմ ստացել, բայց հարկադիր կատարողները արդեն արգելանքներ են դրել 6 միլիոն դրամի չափով իմ հաշիվների վրա, գույքի վրա, եւ ահա, որոշում կատարողական վարույթ հարուցելու, գույքի նկատմամբ հետախուզում հայտարարելու եւ արգելանք դնելու մասին, այսինքն գույքի նկատմամբ իմ հետախուզում են հայտարարել, Նիկոլն ասել է՝ հետախուզեք Էդմոն Մարուքյանի գույքը եւ բանկային հաշիվները սառեցրեք, որ չկարողանա ոչ մի բան անի, ասենք, հաց չառնի Էդմոն Մարուքյանը, չգիտեմ, փաստաբան չվարձի, փող չունենա փաստաբան վարձելու եւ ոչ մի բան չկարողանա անի։ Լավ, միտքը դա է, այսինքն եթե մարդը վիրավորվել է, դու հիմա դատարան ասում, վիրավորվել եմ, թող վիրավորանքի համար ներողություն խնդրի։ Կամ եթե զրպարտություն է տարածվել, չէ, զրպարտության համար ներողություն խնդրի, չգիտեմ, հերքի զրպարտությունը։ Սա է ձևը։ Նայած, ես նախորդ իմ խոսքում ասել եմ, որ քաղաքական գործիչները քաղաքական գործիչներին դատի չպետք է տան։ Դա սկզբունք է, դա ֆունդամենտն է քաղաքականության, որովհետև քննադատությունները երկկողմանի են լինում, հասկանում եք։ Ինքն էլ է քննադատում, դու էլ ես քննադատում։ Հիմա ինքը շատ խորը վիրավորվել է։ Ով ինչ ասես իրան ասում է, նայած դատի չի տվել, ինչ ասես իրան ասում են, նայեք մամուլը։ Բայց ինքը դատի է տվել Էդմոն Մարուքյանին եւ այդ քիչ է, մի հատ է 6 միլիոն դրամ է ուզում։ Ես այդ արդեն դրան մեկնաբանել եմ, որ դա մոտավորապես բան Ռոնալդոյի հետ ֆուտբոլ խաղալու նման մի բան է լինելու։ Բայց այստեղ անակնկալն այն է, որ դատարանը, դատավոր Աննա Շիլաջյանը վերցրել հայցի ապահովման միջոցը, բավարարել է։ Ասենք դատարանը չի մտածում, որ վերջին հաշվով սա Հայաստանի միջազգային վարկին է հարվածում։ Դատարանը չի մտածում, որ վերջին հաշվով այստեղ խոսքը չի գնում գույքային վեճի մասին։ Այսինքն 6 միլիոն դրամի հայցի ապահովման միջոցը, որ ինչ է բավարարել դատարանը, որ ինչ է կիրառել այս հայցի ապահովման միջոցը, որ ինչ լինի, որ ասենք ինչ լինի, ասենք որ բանը պատասխանողը, հա, տուժվի, մինչև այդ վեճը կքննվի, դատարանը կպարզի վիրավորել ես, չես վիրավորել, զրպարտել ես, չես զրպարտել, չէ, ինքը նա արդեն ի սկզբանե որպես պատիժ միջոցներ է կիրառում։ Սա աբսուրդ է։ Վիրավորանքի եւ զրպարտության գործով սա կիրառելը խայտառակությունը, աբսուրդ է, եւ, չգիտեմ, ԲԴԽ-ում, Բարձրագույն դատական խորհրդում, որի նախագահին SMS-ով Նիկոլը հանում է, նշանակում է, բան անում, աբսուրդ, անիմաստ է, էլի, ասենք, հույսեր փայփայել, ինչ որ այս մարդկանց ինչ որ բաներ ասել, որ ես կբողոքեմ Բարձրագույն դատական խորհուրդ, բան։ Մյուս կողմից նաև ինձ վատ եմ զգում, որովհետև այն իմաստով, որ հիմա մարդիկ բանտարկված են, ասենք, հանիրավի Միքայել Սրբազանը հետապնդվել է, կալանավորվել է, շարունակում է հետապնդվել, այսինքն ազատությունից է զրկվել, հիմա ինչ անենք, իմ հաշիվների վրա արգելանք են դրել, որ չկարողանամ ոչ մի բան անեմ։ Okay, լավ, ինչ անենք դե։ Եվ մինչև այդ, հիշեք, Փաշինյանը ինչքան է քարոզել, որ ժողովուրդ ջան, քեշ փող մի պահեք, միայն բանկային քարտերով, միայն բանկային քարտերով, բանկային քարտ, ինչ փող ունեք, դրեք բանկեր, միայն բանկերի միջոցով բոլոր գործարքներ արեք։ Ինչի՞։ Որ նման իրավիճակներում մարդը մնա ուղղակի բան, առանց գումարի։ Բնականաբար ես չեմ հավատացել այդ իր քարոզին եւ չեմ բան նվիրվել բանկային համակարգին եւ բոլոր միջոցներս բանկային համակարգում պահել, բայց մեկ է մեր ժողովրդին ինքը դա է, չէ, քարոզել, որ միայն բանկերով, միայն բանկերով։ Եվ պարզ է, չէ, ցանկացած նման իրավիճակում մարդիկ Սա ինչ է, սա սանկցիա է։ Դա սանկցիա է։ Օրինակ Միացյալ Նահանգները սանկցիաներ է կիրառում, չէ՞, ինչ որ ընկերությունների նկատմամբ բանկերում նրանց հաշիվները սառեցնում են։ Դա սանկցիա է։ Ռուսաստանն է սանկցիաներ կիրառում, Չինաստանն է սանկցիաներ կիրառում, Եվրոմիությունն է սանկցիաներ կիրառում։ Սա էլ հորիզոնական, անհատական, անհատ-անհատ հարաբերության մեջ սանկցիա է։ Այս պարագայում անհատ-անհատ հարաբերություն չի։ Ճիշտ է, Նիկոլ Փաշինյանը որպես Նիկոլ Փաշինյանը դատի տվել, բայց դատարանը նրան դիտարկել է որպես վարչապետ, որ վարչապետն է դիմում, ապա ինչ անենք, ինչ է պետք անել, արագ մի հատ Մարուքյանի բաները, հաշիվները, մի հատ արագ արգելանքի դրեք, մի հատ գույքը բան հետախուզեք, արգելեք, խանգարեք, բան արեք։ Էս է իրավիճակը, ժողովուրդ ջան։ Այսինքն պատկերացրեք, ոչ մի սովորական գործով սենց բան չկա, սենց բան չի լինի։ Ասեց ինչ դեպքում ա լինում, մեկը մեկին փող ա պահ, գույքային վեճ ա բան, այսինքն մարդը դիմել ա դատարան, ասում ա, չգիտեմ, 5 միլիոն դրամ եմ տվել պարտքով, հետ չի տալիս։ Խնդրում եմ պարտավորեցնել գումարս վերադարձնել, բայց մինչև գործը կքննվի, միջնորդում եմ արգելանք դնել նրա գույքի միջոցների, բանկային միջոցների վրա այդ գումարի չափով, որ հանկարծ մինչև դատը չավարտվի, նա այդ գումարը, օրինակ, չգնի իր գույքը վաճառի, բանկի հաշիվների գումարները ծախսի, եւ հետո այս մարդը դատը կրի, բայց վճիռը չկարողանան իր կատարածել, ինչի որտեղ գումար չլինի, որ իրան տան։ Այս է գույքային վեճն է։ Այստեղ շատ նորմալ է, որ դատարանը բավարարի եւ կիրառի հայցուապահովման միջոց։ Բայց այս դեպքում սա զուտ հետապնդման մի հատ օրինակ է, սա հետապնդում է։ Ինքը ինքը ինչ է ուզում անի, ուզում է ես սուս մնամ։ Հասկանում եք, ուզում է լռեմ։ Ուրիշ բան չի կարող անի, հա, ուրիշ ոչ մի բան չի կարող անել։ Էս անում, էս ա գտել, էս անում։ Էս խայտառակությունը եւ ես չեմ խոսել իմ անձնական խնդիրների մասին, էլի։ Հորս աշխատանքից հանել են ժամանակին, էլ ես ընթացքում։ Կնոջս աշխատանքից հետապնդել են, որ դիմում գրի դուրս գա, նույնը տեղի ա ունեցել։ Եղբորս էլի աշխատանքից էլի հետապնդել են, որ դիմում գրի դուրս գա, ընդ որում բանա, ոչ պետական համակարգերը, ոչ պետական համակարգերը։ Եղբայրս պետական համակարգում չի աշխատում։ Իմ ընտանիքի բոլոր անդամները հետապնդվել են այս իշխանության կողմից։ Բայց ես որևէ եթերում դուք լսել եք, ես սրա մասին պատմեմ, ասեմ սենց, ասեմ նենց։ Հիմա տեսնում են, չէ, ախպեր, այս մարդը սուս չի մնում, այս մարդը շարունակում է քաղաքականությամբ զբաղվել, որը դե Հայաստանում չկա, դա Հայաստանում գոյություն չունի, քաղաքականություն չկա Հայաստանում։ Ոնց որ ասենք դատարկ բասեյնում լողորդը գցվի էլի, ասենք, մոտավորապես նույնն է Հայաստանում քաղաքականությամբ զբաղվելը, բայց մենք շարունակում ենք զբաղվել։ Եվ ինչ անենք, որ սա սուս մնա, ինչ անենք, որ սուս մնա, եւ այդքան պատկերացնում եք, այդքան խոսք ունեմ ասած։ Ուսումնասիրել են, ասես մանրամասն, ասես խցկվել մեջ այդ ամեն խոսքի, ամեն բառը առանձնացրել, արա ինչ գտնենք, արա ինչ ասել գրած, էս ինչ ասել բան, եւ ըստ Ազատություն ռադիոկայանի, քանի որ ես չեմ ստացել այդ դիմը, Ազատություն ռադիոկայանը դատական դեպարտամենտից է իմացել, ինֆորմացիան վերջնական չի, հայցադիմը կլինի կասեմ, որ ես ասել եմ, դուք պուճուր ընտրակեղծարարներ եք, նստել եք Սերժ Սարգսյանի ռեժիմի համակարգի վրա եւ նույն բաներն անում եք։ Դուք պուճուր ընտրակեղծարարներ եք, ինքը վիրավորվել է, որ իրան ասել եմ պուճուր ընտրակեղծարար։ Այդ դրա համար պահանջում է, որ մենք հերքենք, ասենք, չէ, դու պուճուր ընտրակեղծարար չես, դեղ ներողություն խնդրենք, չգիտեմ, հայցադիմը ստանամ կերևա, բայց էսա, բայց հասկացանք, լավ, մի կանոն խախտել է, որ քաղաքական գործիչը քաղաքական գործչին դատի չպետք է տա, այդ կանոնը խախտել արդեն, դատի ա տվել, այդ մի կանոն, եւ երկրորդ կանոնը էս խայտառակությունն է, էս ինչ է։ Էս ինչ է, չես ամաչում, էս ինչ ես անում, թե բա բան Մարուքյանի հաշիվները սառեցրեք, թող դա չկարենա փող ծախսի։ Այն պրոբլեմը գիտեք ինչ հիմա, որ այդ արատավոր համակարգի դեմ բոլորով պայքարել ենք, այդ թվում իրար հետ, ես, Նիկոլ Փաշինյանը, հազարավոր մարդիկ։ Հիմա այդ համակարգը իրան բաժին է ընկել։ Այդ համակարգի գլխին ինքը նստած է։ Հիմա հարց առաջանում, այս դատավորին մենք քննադատենք, արդարադատության համակարգը քննադատենք, չքննադատենք։ Սա բանը, այս դատավորը ինչ որ բավարարենք, խայտառակում է Հայաստանի Հանրապետությունը։ Ասում է, խայտառակում եք ռեսպուբլիկան։ Ասենք ոնց կարելի է զրպարտության վիրավորանքի գործով հայցի ապահովման միջոց կիրառել, մանավանդ նման իրավիճակում։ Չգիտեմ, կարող է ինչ որ իրավիճակներ կա արել են նման բան։ Աբսուրդ է, կոնկրետ աբսուրդ։ Բայց ես իմ ժողովրդից թաքցնելու բան չունեմ այս մասով։ Պետք է մարդիկ իմանան ինչա կատարվում, ինչեր են անում այս երկրում։ Դատավարությունը կսկսվի բնականաբար, մենք կօգտվենք մեր իրավունքներից եւ կպաշտպանվենք դատարանում։ Մինչեւ Եվրոպական դատարան այս գործը գնալու է բնականաբար։ Մինչեւ վերջ պետք է ցույց տալ, թե ինչ ռեժիմ է դարել այս ռեժիմը, թե ոնց է այս ռեժիմը դեֆորմացվել, էլի, այսինքն ցենց ժողովրդավարություն, բաստիոն, մարդը, կառավարության դռանը քացով խփում էին, ասում են, պարոն վարչապետ, դռանը քացով, ասում են, ոչինչ, դա իրանց կառավարության դուռն է, ջարդում են, թող ջարդեն իրանց դուռը, բան, եւ ըտեից ինքը եկել է հանգել այս դրվագին։ 6 միլիոն դրամ։ Փող ա ուզում։ Նիկոլը փող ա ուզում, ժողովուրդ։ Փող ա ուզում Նիկոլը։ Բայց ամեն դեպքում մենք կշարունակենք մեր քաղաքական գործունեությունը, չնայած որ Հայաստանում չկա քաղաքական կյանք, քաղաքականություն գոյություն չունի, եւ եթե մի բան գոյություն չի ունենում, ինչ ենք անում։ Հավաքվում ենք, ստեղծում ենք, կառուցում ենք դա, ինչի որ բուժենք այդ համակարգը, ինչի որ երկիրը նորմալ ռելսերի վրա ընկնի եւ գնա դեպի զարգացում։ Այս խայտառակ վիճակից դուրս գա։ Սա էի ուզում այսօր ձեզ ասել, մաղթել լավ կիրակի օր։ Ես Լոռու ձորերում եմ, մեր Լոռու ձորերում եմ, ասես ցույց տամ, տեսեք ինչ տեսարաններ ունենք այստեղ, նայեք։ Գետի ձայնը լսվում է, չէ՞։ Եվ ինչ եմ ուզում ասել։ Աստված պահապան Հայաստանի Հանրապետությանը, լավ մնացեք։